Կառավարություն այսօր մերժեց ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ին թիկնազոր տրամադրելու մասին նախագիծը։ Ըստ նախագծի ամենայն հայոց կաթողիկոսի անվտանգության ապահովումը պետք է երաշխավորվի օրենքով, ինչպես երաշխավորված է ազգային ժողովի վարչապետի նախագահի անվտանգությունը։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը նշեց, որ Հայաստանում կաթողիկոսի անվտանգությունը որևէ բան չի սպառնում։ Եթե անհրաժեշտություն լինի, բնականաբար այդ հարցը ես ինքս պատրաստ եմ քննարկել եւ ըստ անհրաժեշտությամբ որոշում կայացնել եւ դրա համար օրենքի անհրաժեշտություն չկա։ Մանավանդ ինչպես նշեցիք, օրենքի տրամաբանության մեջ չի մտնում, օրենքը բարձրաստիճան պետական պաշտոնյաների մասին է։ Ես չեմ կարծում, թե կոռեկտ է ամենայն հայոց կաթողիկոսին համարել պետական բարձրաստիճան պաշտոնյա եւ դնել պետական կառավարման համակարգի աստիճանակարգության մեջ։ Մարդկային զարգացման միջազգային կենտրոնի նախագահ Թևան Պողոսյանը հույս ունի, որ հաջորդ շաբաթ ևս ազգային ժողովը վարչապետ չի ընտրի։ Ըստ նրա, դրանից հետո կսկսվի ավելի հետաքրքիր ժամանակահատված։ Համոզվելու համար, արդյոք այս տարի նախաձեռնած փոփոխությունները հիմք կծառայեն առաջիկա ընտրությունների համար։ Ինչպես ենք այսօրվա կետից հասնելու այդ տեսլականներին, ինչը իմ պատկերացմամբ կլինի այն նախընտրական ծրագիրը, որոնք գրված կլինեն հաջորդ 5 տարիների համար, դրա հետ միասին այն թիմը, որը դա պետք է իրենք գործի, եւ թիմը իմ պատկերացմամբ արդեն սկսելու են նրանից, թե ովքեր են լինելու իրենց հենց վարչապետները, ովքեր են լինելու ինչ որ չափով ընկալելի մեր համար գործադրի եւ ազգային ժողովի եղած մարդիկ։ Ըստ քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանի, արտահերթ խորհրդարանական ընտրությունները պետք է կայանան ոչ թե դեկտեմբերին, այլ ավելի վաղ։ Քաղաքագետը պնդում է, խորհրդարանական կառավարման համակարգում չի կարող լինել կառավարություն, որը ազգային ժողովում չունի մեծամասնություն։ Նոր խորհրդարանի կազմի մասին Ռուբեն Մեհրաբյանը նշում է. Քաղաքացիական պայմանագիրը ուղղակի ջախջախիչ հաղթանակ կունենա այս ընտրություններին եւ երկրորդ տեղի հավակնորդներ ես տեսնում եմ Լուիս Դաշինքը կամ ԲՀԿ-ը, իհարկե ով ավելի լավ կաշխատի։ Իմ քայլը Դաշինքը Նիկոլ Փաշինյանն է։ Դաշինքում չկա երկրորդ գործիչ, որը Նիկոլ Փաշինյանի վարկանիշի թեկուս 0.5%-ն ունենա, ասում է քաղաքագետ Արմեն Բաղդասարյանը։ Նիկոլ Փաշինյանին հանում ես, լեղ բան չի մնում, ոնց կարա բան չլինելը լինի բազմաշերտ։ Չկա այդպիսի բան։ Նորընտրական օրենսգրքի շուրջ տարաձայնությունները շարունակվել են նաև Եվրախորհրդարանում։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Արմեն Աշոտյանը ԵԽԽՎ հարթակում պնդել է, որ ընտրական օրենսգիրքը մշակվել է առանց քաղաքական կոնսենսուսի և Վենետիկի հանձնաժողովի փորձաքննության։ Ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանն էլ իր ելույթում հակադարձել է Արմեն Աշոտյանին, նշելով, որ նոր ընտրական օրենսգիրքը հնարավորություն կտա գործող եւ նորաստեղծ կուսակցություններին մասնակցել ընտրություններին եւ ներկայացված լինել ազգային ժողովում։ Էդմոն Մարուկյանը հավելել է, որ բոլոր քաղաքական ուժերն ազատ են արտահայտելու իրենց մտեցումներն ու մտահոգությունները եւ առաջարկել փոփոխություններ։ Շվեյցարիայի համադաշնությունում գտնվող նախագահ Արմեն Սարգսյանը Ժնևում հանդիպել է Շվեյցարահայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Հանդիպման անդրադարձ է կատարվել Հայաստան-Սփյուռք կապերի ամրապնդմանը եւ հայապահպանության խնդիրներին։ Այսօրվա Հայաստանը նոր Հայաստան է, երիտասարդ Հայաստան է եւ շարժվում է եւ հույս ունեմ, որ կշարունակի շարժվել ճիշտ ուղությամբ, այսինքն ազատության, մարդկային արժանապատվության ճանապարհով։ Հետևաբար յուրաքանչյուր հայ, որը իրեն հայ է զգում կամ ցակումով հայ, անպայման պետք է ներգրաված լինի իր երկրի գործերին։ Երևանի պատմության թանգարանում այսօր բացվեց Հայաստանի ֆիլատելիստների միության կողմից կազմակերպված միջազգային ֆիլատելիստական ցուցահանդեսը, որը նվիրված է Երևանի հիմնադրման 2800-ամյակին։ Ներկայացված են 20-ից ավելի մասնակիցների հավաքածուներ, որոնցից 6-ը ԱՄՆ-ից։ Ինչպես նշեց Հայաստանի ֆիլատելիստների միության նախագահ Հովիկ Մուսայելյանը, այսօր մարվեց ցուցահանդեսին նվիրված բացիկը, իսկ ահա Երևան 2800-ի առիթով հայ փոստի կողմից տպագրված երաթերթիկ 4 նամականիշները կմարվեն մինչև այս տարվա ավարտը Հանրապետության առաջին դեմքերի կողմից։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի տեսուչները հերթական շրջայցն են կատարել Խորենացի փողոցի գումի հարևանությամբ Մսի վաճառքի կետերում։ Արդյունքում Մսի վաճառքի մի քանի կետերի սառնարան պահեսներում հայտնաբերվել է ձիու մսի խմբականակ։ Որոշ խանութներում չեն պահվել նաև սանիտարահիգենիկ նորմերին ներկայացվող պահանջները։
ԱՄՆ նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Բոլթոնն առաջին անվտանգության հարցերով խորհրդականն է, որը 1997 թվականից ի վեր այցելում է Հայաստան։ Ջոն Բոլթոնը Երևան է ժամանել Բաքվից, որտեղ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հարցն է նաև քննարկել։ Նա չի թաքցնում, որ Լեռնային Ղարաբաղի խնդրի լուծումը բարդ է, և եթե հեշտ լիներ, արդեն վաղուց կարգավորված կլիներ։ Ես այս այցով չեմ եկել ամերիկյան քաղաքականության մեջ փոփոխություն ազդարարելու կամ նոր լուծումներ առաջարկելու։ Անշուշտ կողմերը պետք է աշխատեն միմյանց հետ, և ի վերջո կողմերը պետք է կարողանան լուծում գտնել։ Երևանին և Բաքվին զենք վաճառելով Ռուսաստանն ազդեցության լծակ է ունենում Ղարաբաղյան հակամարտության կողմերի վրա։ Հայաստանն իր սպառազինության մեծամասնությունը ձեռք է բերում Ռուսաստանից, Ադրբեջանը նույնպես իր զենքի 80%-ը գնում է Ռուսաստանից։ Այս հանգամանքը անշուշտ չի նպաստում հակամարտության կարգավորմանը, քանի որ դա ազդեցության լծակ է տալիս կողմերի նկատմամբ։ Նա այսօր հանդիպել է վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանին և փոխանցել ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի ջերմ ողջույնները։ Ավելի ուշ երկու երկրների արտաքին քաղաքական գերակայությունները նա քննարկել է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի և նախարարների պաշտոնակատարների հետ։ Հայ-ամերիկյան հարաբերությունները Միացյալ Նահանգների համար առաջնահերթ կարևորության խնդիր են, դրանք ռազմավարական նշանակություն ունեն։ Այդ մասին նա խոսել է վարչապետի պաշտոնակատարի հետ հանդիպման ժամանակ։ Մենք հանդիպման անդրադարձ կատարեցինք նաև առաջիկա ընտրություններին, որոնք կայանալու են դեկտեմբերին։ Խոսեցինք հանրային կարծիքի հարցումների մասին, որոնք ցույց են տալիս, որ առաջիկա ընտրություններում վարչապետը կստանա ուժեղ մանդատ։ Նրան հարցրի, որն է հաջողության իր գաղտնիքը, նա հրաժարվեց բացահայտել։ Նիկոլ Փաշինյանը հանդիպումից հետո Facebook-յան իր էջում կիսվել է տպավորություններով։ Կարծում եմ, Հայաստան-ԱՄՆ հարաբերությունները նույնպես նոր մակարդակի բարձրացնելու իրական հնարավորություն կա, և մենք պատրաստ ենք օգտվել այդ հնարավորությունից, գրել է վարչապետի պաշտոնակատարը։ Պետական վերահսկողության ծառայությունը պետբյուջեը փոխանցի 1 միլիոն դոլարին համարժեք դրամ։ Երկու շաբթի օրը վարչապետին կներկայացնեմ 1 միլիոն դոլարի համարժեք դրամի, այսպես ասած, հետբերումների հետ տեղեկանքները, մի մասը բարձրավոլտից է, լուսանշան պողակից։ Պետքահավաքը շարունակվում է, և տարվա վերջին մի քանի անգամ ավել միլիոն դոլար կմուտքագրեն, տեղեկացրեց Սանասարյանը։ Մենք վերջացրել ենք ագրարային համալսարանը, նախկին ռեկտորը համաձայնվել է 350 միլիոն դրամի հետ բերում նանի պետ բյուջե, որոշ խախտումներ կան ԵՊՀ-ում եւս։ Չարաշահումներ կան նաև պետական եկամուտների կոմիտեում։ Երկու ամիս առաջ վերանշանակված ՊԵԿ 3 աշխատակիցների կաշառք պահանջելու եւ ստանալու դեպքը կոմիտեի նախագահն իրենց համակարգի համար վատ երևույթ է համարում։ Բայց նաև բազմաթիվ անգամ մենք առիթներ ենք ունեցել ասելու, որ մենք ինքներս պայքարում ենք կաշառակերության դեմ։ Դավիթ Անանյանը չբացառեց, որ ՊԵԿ-ի մի շարք աշխատակիցներ դեռ իրողության փոփոխությունը չեն գիտակցում։ Մենք որոշակի հետևություններ արել ենք, և հիմա քննարկվում են կառուցվածքային փոփոխությունների փաթեթ, որի շրջանակներում մենք կարծում ենք, որ վերահսկողությունը շատ ավելի արդյունավետ է լինելու ապագայում։ Տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարի պաշտոնակատար Հակոբ Արշակյանն անդրադառնալով աչքերով մեքենաներին եւս մեկ անգամ հիշեցրեց, օրենքն արգելում է Հայաստան ներկրել այդ մեքենաները։ Օրենքը արգելվում է որպես տրանսպորտային միջոց այդ մեքենաների ներկրումը Հայաստան։ Կարող են որպես ոչ տրանսպորտային միջոց։ Որպես ինչ կարող են։ Այո, կարող են։ Ինչ որպես։ Այո, կարող են որպես պահեստամաս բերել։ Աչքերով մեքենաներ ներկրել ցանկացողների հետ տեղի կունենան քննարկումներ, որոնք շարունակական բնույթ կգրեն, հավաստիացրեց նախարարի պաշտոնակատարը։ Թվում էր, թե ուրցածոր համայնքում ամեն ինչ խաղաղվել է պայմանավորված համայնքապետի հրաժարականով, բայց այսօր կառավարության շենքի դիմաց բողոքում էին նաև ուրցածորցիները։ Դժգոհության պատճառը կապված էր մարզպետ Գարիկ Սարգսյանի կողմից համայնքապետի ժամանակավոր պաշտոնակատար նշանակված Գևորգ Ավետիսյանի հետ։ Պահանջը մեկն է՝ վերանայել որոշումը։ Այսքան ժողովուրդ համաձայն չի այդ որոշման հետ։ Դա անկողմնակալ, ոնց որ տեսեք ինչ է դուրս գալի, որ այսքան ժողովրդի կարծիքը ինքը հաշվի չի առնում։ Ինքը որոշումը ու վերջ, ինչի համար ինքը հենց իրան որոշ է։ Բնակիչների պատմամբ համայնքի ժամանակավոր պաշտոնակատարը չի կարող կառավարել, քանի որ տարածքը ընդգրկում է 3 խոշորացված համայնք։ Բնակիչները իրենց մտահոգությունը հայտնել են մարզպետարանին, որտեղից հնչել է պատասխան։ Հարցը քննարկման ենթակա չէ։ Ուրցածորի ավականու անդամ Ռուզաննա Սարգսյանը համոզված է, նշանակված ժամանակավոր պաշտոնակատարը ի վիճակի չէ ղեկավարել գյուղը։ Ես դաս եմ տվել նրան, ես գիտեմ նրա մակարդակը, չի կարելի։
չի կարելի, ես ավականու անդամ եմ, մյուս կողմում մյուս ավականու անդամն է կանգնած, ինչու նրա ձայնը լսվում է, իսկ իմ ձայնը չի լսվում։ Իդեպ, երեք ուրցածորի բնակիչները թույլ չեն տվել համայնքապետի ժամանակավոր պաշտոնակատարին մտնել համայնքապետարանի շենք։ Կառավարության շենքի դիմաց էլի բողոքողներ կային, նրանք պահանջում էին համաներման նախագծի մեջ ավելացումներ կատարել։ Մենք խնդրում ենք, որ 131-րդ հոդվածի 2-րդ մասը առաջի կետով ներառվի համաներման մեջ։ Այստեղ էին նաև Հյուսիսային Պողոտայի և Բյուզանդի փողոցի բնակիչները, որոնք 15 տարի շարունակ պահանջում են իրենց բնակարանների համար փոխհատուցում։ Բնակիչները պատրաստվում են քաղաքապետարան նոր նամակ ուղարկել։ Երևան Today-ի կայքը բողոք է ներկայացրել վերաքննիչ քրեական դատարան, պահանջելով ապօրինի ճանաչել քնչական կոմիտեի և ոստիկանության աշխատակիցների սեպտեմբերի 17-ին կայքի խմբագրությունում տնօրենի և տնօրենի հարևանի բնակարաններում իրականացված հետախուզությունները։ Լրատվամիջոցի փաստաբան Արմեն Ֆերոյանի խոսքով հետախուզություններն իրականացվել են օպերատիվ տվյալների հիմքով, ինչ նորենքով արգելված է։ Ըստ փաստաբանի, կայքի նկատմամբ հետապնդում է իրականացվում։ Որպեսզի լրատվական ընկերությունը այդ դաշտում դադարեցնի իր գործունեությունը։ Իմ կարծիքով։ Քնչական գործողությունների պատճառը ԱԱՑ տնօրենի և ՀԿՑ պետի հեռախոսազրույցի գաղտնալսման տեսանյութի հրապարակումներ։ Սեպտեմբերի 17-ին կայքի խմբագրությունում իրականացված հետախուզությունից հետո օրինապահ մարմինների աշխատակիցները համակարգիչներ էին արգրավել։ Այս պահին արդեն ահա տևական ժամանակ ոչ մի գործողություններ չի կատարվում, քանի որ Երևան Today-ի ընկերությունը այդ դրա հետ որևէ կապ և առնչություն չունի։ Խմբագրությունը խնդրել է վերադարձնել տեխնիկան։ Մենք խոստացել են, որ շատ սեղմ ժամկետներում, նույնիսկ գրավորել ենք դիմել, մեզ տեխնիկաները կվերադարձնեն, բայց մինչ օրս դեռևս չեն վերադարձել ու մենք պատրաստվում ենք ևս մեկ գրությամբ դիմելու։ Փաստաբանի խոսքով լրատվամիջոցը չի կարողանում ամբողջ ծավալով գործունեություն իրականացնել։ Արգրաված տեխնիկայի պատճառով Երևան Today-ը նյութական վնասներ է կրում։ Արմեն Ֆերոյանը չի բացառում, որ ապագայում նյութական վնասների համար փոխհատուցում կպահանջեն։ Այսօր քննարկվել է միայն խմբագրության հետախուզության հարցը։ Դատարանը չի բավարարել այն։ Փաստաբան Արմեն Ֆերոյանը բացարձակ հայտնելու միջնորդություն ներկայացնելու համար ժամանակ է խնդրել, քանի որ ըստ նրա որոշման մեջ կանխակալ վերաբերմունք կա։ Դսեղի բնակիչ Մովսես Մուրադյանը վարկային միջոցներով 7 միլիոն դրամի ներդրում է կատարել և 2 ջերմոցիմն էլ, զբաղվում է ծաղիկների աճեցմամբ ու մշակմամբ, աճեցնում է վարդեր ստացված եկամուտից էլ մարում վարկերը։ Սեպտեմբերի 10-ին Դսեղում տեղացած կարկուտը մեծ վնասներ է հասցրել տնտեսության ջերմոցի պոլիեթիլինային թաղանթը, ծակծկվել է, կարկուտը ջարդել է թփերը, որոնք բնականաբար հնարավոր չէ վերականգնել։ Բերք հիմա էլ կա, սակայն ապրանքային տեսքն այն չէ, սպառում չի իրականացվում։ Մոտավոր մի 800 000 հաստատ վնաս եմ կրել, ես չեմ կարողացել, ասենք, այդ ընթացքում բուժեմ, բուժումներ անեմ, սնունդ տամ ու ասենք բերքի որակը նվազել է, տեսքից ընկել է, խանութներին տանում եմ, որ հանձնեմ, ոչ մեկ չի վերցնում։ Կարգտահարությունից հետո գյուղապետարանից եկել վնասի հաշվարկներ են իրականացրել։ Ձեռնարկատերը նամակով դիմել է նաև Զորումարսպետարան, եւ որպիսի պահպանված թփերը հիմա էլ չսրտահարվեն, սեփական ուժերով ջերմոցներից մեկը վերականգնել է, ասում է, պատճառված վնասի փոխհատուցման մասով կառավարությունից պատասխանի է սպասում։ Սպասեցինք մի ամիս, տեսանք ոչ մի բան չկա, պարկով խանութից ցելաֆոն են վերցել, են կողի ջերմոցի գլուխը փակել են, որ կոնեմ իքի բերքը կարենամ քաղեմ, որ վարկերես փակեմ։ Մովսեսը գյուղյան երիտասարդներից է, որ չի արտագաղթել հակառակը, սեփական հողում բիզնես սկսելու փորձ է արել, սակայն հիմա զղջում է, ասում է, վարկը մարելու համար ստիպված է այլ միջոցներ գտնել։ Էկոգամիս ունեմ 500,000 դրամի վարկ, 2 ջերմոցին իրար հետ, բայց չգիտեմ թե ոնց պետք է փակեմ, երևի միակ ձևը, չգիտեմ, ուրիշ վարկ վերցնեն, դա էլ խճճվում ես, էլ չես կարամ տակից դուրս գաս, պրոբլեմա, որ գոնե ինչ-որ չափով աջակցեին, ասենք թեկուզ գումարային, թեկուզ ցելաֆոնները, դե մի արդեն այդ ցելաֆոններ տրամադրել է անիմաստա, մի ամիս անցել է, ես այդ բերքի կորուստ եմ ունեցել, մի 500,000-ի ամենակիչը բերքի կորուստ եմ ունեցել, եթե քաղած լնեի, գոնե հիմի կարայի վարկերես փագեի։ Ներկայում ստացված բերքը իրացնում է գյուղի ծաղկի սրահներում, ասում է, նախկին հաճախորդները հիմա հրաժարվում են, վնասված թփերն այլևս որակյալ բերք տալ չեն կարող։